խնդրում եմ էլի, պարոն Ռուբինյան, եթե մարդն ուզում է բանավիճի, շատ զզվելի է, բայց եթե դուք դա խրախուսում եք, Չեմ խրախուսում, բայց դուք էլ եք տեղից Եթե խրախուսում եք, շարունակենք։ Հարգելի գործընկերներ, մի ընդհատեք։ Ես կարող եմ ծափ տամ, պարեք օրինակ, շատ կհարստանա։ Հանգստացեք։ Հարգելի գործընկերներ, բոլորով մի հատ հանգստացեք։ Պարոն Խաչատրյան, մի վայրկյան։ Պարոն Հովհաննիսյան, մի վայրկյան։ Խնդրում եմ։ Ուրեմն, դա կեղծ պնդում է։ Եղել է պարտադրանք եւ Հայաստանի այդ օրվա իշխանությունները առաջի անգամ ճանաչել են Ադրբեջանի ինքնիշխանությունը Արցախի Հանրապետության նկատմամբ։ Մյուս խնդիրը, այն որ չուներ հեռուստացույց, հիմա ունի 200 քանի հազարանոց տուն, ասում է տարածքային ամբողջականության շրջանակներում է ճանաչվել ինքնորոշման իրավունքը։ Սուտ, զառանցանք։ 18 թվականի փաստաթուղթը, որը դուք ժառանգել եք, այնտեղ գրած է ինքնորոշման իրավունք առանց օրակարգի սահմանափակման։ Դուք եք այդ թուղթը կարդացել։ Բոլոր փաստաթղթերում Աբխազիայի, Հյուսիսային, Հարավային Օսեթիայի խնդիրները դիտարկվել են Վրաստանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Մերձդնեստրովիան դիտարկվել է Մոլդովայի տարածքային ամբողջականության շրջանակում։ Այդ վերապահումը Արցախի հարցում երբեք չի արվել։ Այնպես որ վերջացրեք ձեր այդ մանիպուլյացիաները, կեղծիքները եւ խաբելու քաղաքականությունը։ Դրանց արդեն ոչ ոք չի հավատում։